Կան արվեստի ճյուղեր, որոնցով զբաղվելու համար ստեղծագործողին ոչ միայն տաղանդ ու աշխատանք, այլև կողմնակի միջոցներ են հարկավոր։ Այդպիսին է նաև թատրոնը, որն իհարկե զիջում է կինոին, բայց այնուամենայնիվ ծախսատար է։ Ինչպես ստեղծել ներկայացում, եթե չունես օրինակ դերասան կամ դեկոր կամ վերջապես տարածք։ Տեղավորվիր այն նվազագույնում, որը միշտ քեզ հետ է և պատկանում է քեզ, անձնական տարածքը, որը մարդու ենթագիտակցությունը առանձնացնում է շրջապատող աշխարհից նրա հոգեկան հավասարակշռությունն ու ապահովության զգացումը պահպանելու համար։ Մոտ 1 քառակուսի մետր։ Արդեն 9 տարի է, ինչ Նորարար Փորձարական Արվեստի Կենտրոնն այս անվանը փառատոն է անցկացնում, որի ընթացքում բառացիորեն 1 քառակուսի մետր բեմահարթակի վրա ցուցադրվում են ամբողջական ներկայացումներ։ Այս տարի փառատոնի բացումը կայացավ նոյեմբերի 5-ին։ Բացման օրը ցուցադրվեցին անցյալ տարվա մրցանակակիր ներկայացումները՝ Անահիտ Տեր-Սարգսյանի «Լուսավոր ու զարհուրելի հոգին չի մեռնում» և Սիլվա Չոբանյանի «Զվարճալի բարեկենդանը»։ Ինչպես նաև Գագիկ Ղազարեի ընկեր դեպուտատները։ Համար առաջին անգամ 1 ներկայացում ենք ունեցել, հիմա արդեն փառատոնի ընթացքում 15 ներկայացում ընդհանուր առմամբ կցուցադրվի, կներկայացվի, որոնցից 3-ը արտամրցութային, նախորդ տարվա 2 մրցանակակիր ներկայացումները, որոնցով կբացեն մեր փառատոնը ու էստաֆետը կհանձնեն արդեն այս տարվա 13 ներկայացումներին, հեղինակներին, թվով մոտ 25 դերասաններ կունենա 7-8 դրամատուրգիական գործեր ներգրաված կլինեն։ Ամենակարևորը ինձ թվում է այն, որ այս հնարավորությունը տրվում է ամբողջովին, ամբողջ ՆՓԱԿ-ի ամբողջ ռեսուրսները կենտրոնացվում են, որ տարեկան գոնե այս 1 անգամը մենք երիտասարդությանը հնարավորություն տանք ազատորեն իրենց սեփական տեքստերը կամ արդեն հեղինակավոր գրողների կամ դրամատուրգների տեքստերը բերեն բեմ ու իրենց այսպես բեմադրա մտածողությունը ջրի երես անեն։ 1 քառակուսի մետրի վրա ստեղծված ներկայացումներն այս տարի դատելու է հեղինակավոր ժյուրին։ Դերասան և ռեժիսոր Աշոտ Ադամյանը, Հենրիկ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնի գեղարվեստական ղեկավար ռեժիսոր Նարինե Մալյանը և գրող սցենարիստ Սարգիս Հովսեփյանը պատրաստվում են հետաքրքիր թատերաշրջանի։ 1 քառակուսի մետր, հա, այսպես ասած, գիտակցությունը անդրադառնում է երևի յուրաքանչյուրիս։ Լինի դա խումբ, լինի դա առանձին մարդ, գիտակցությունը նրա, որ հստակորեն դու այդ 1 քառակուսի մետրը քեզ համար պարզես մինչև վերջ և տրվես դրան ամենայն նվիրվածությամբ։ Ասենք ես կարծում եմ, որ փառատոնը գոնե այսպիսի մեկնարկներ կտա և հնարավորություններ, որ մենք տեսնենք լավ երեխեքի, որոնք լավ ձգտում ունեն լավ գործ անելու։ Բոլոր գործերը, ինչպես ասում են, երբևէ բեմ չեն բարձրացվել, սա արդեն լավ է։ Եվ ես կարծում եմ, շատ նոր դեմքեր կտեսնեմ և նոր թեմաներ, թեմաների բացման եղանակ ինքը նայենք իհարկե, և ինչպես են իրենց զգում մարդիկ այդ տարածքում և այդ թեմայի մեջ, որը ամենակարևորն է, այսինքն ես եկել եմ զարմանալու։ Փառատոնը կտևի մինչև նոյեմբերի 9-ը, քանի որ այն սահմանափակում է ներկայացումների տևողությունը առավելագույնը 45 րոպե։ Փառատոնային 1 օրվա ընթացքում 3-4 ներկայացում կլինի, յուրաքանչյուրը միջինը 15-30 րոպե տևողությամբ։ Ինչպես միշտ, ցուցադրություններին կհաջորդեն քննարկումներ։ Մարիա Հովսեփյան, Դավիթ Ավետիսյան, Սիվիլնետ։